Հայրդես Իրինա այսօր հյուր ենք եկել Policy Talks մեր վիդեոշարքով խոսելու Հայաստանում սոցիալական պատասխանության մասին։ Ուզեմ սկզբից ձեզ ներկայացնել, HSBC Հայաստան գլխավոր գործադիր տնօրենն եք եւ ԱմՉամ-ի փոխնախագահը, որի համար գիտենք, որ շատ ջանքեր են դրվում պլատֆորմի կողմից, սոցիալական պատասխանությունը այն թեմաներից է, որ միշտ պիտի քննարկվի եւ պիտի զարգացման մեծ պոտենցիալ ունի Հայաստանում։ Բարև ձեզ, եւ շատ շնորհակալ եմ, որտեղ իրոք շատ կարևոր թեմա է։ Առաջին հարցս այսպեսին է. սոցիալական պատասխանատվությունը ինչպես կարելի է բնորոշել։ Արդյոք դա անհատի սեփական արժեքային համակարգի մաս է, բիզնեսների պատասխանատվությունը, թե պետության հոգացության դրսևորումը, որ պիտի առաջնային լինի։ Նախ շատ շնորհակալ եմ այս հարցի համար, ինձ թվում է, որովհետև շատ հաճախ սոցիալական պատասխանատվությունը շփոթում են զուտ բարեգործության հետ, դա զուտ բարեգործություն չի իմ համար, ու մի փոքր երևի ոնց որ շեղվելով հիմա այդ հարցին էլ կպատասխանեմ, բայց ասեմ, որ սոցիալական պատասխանատվությունը ինձ համար մի հատ ինքը առանձին ծրագիր կամ հա նպատակ չի, այլ ինքը ուղղակի պետք է իմ կարծիքով ինտեգրված լինի ընկերության բիզնես պրակտիկայում։ Ու դրանից արդեն գալիս այն, որ ասում ենք ընկերություն, աշխատակից, թե պետություն, արդեն այդ կապին էլ կգանք, հա։ Այսինքն բիզնեսի վարելու սկզբունքները ընկերության պետք է պարունակի սոցիալական պատասխանատվության տար։ Միայն այդ պարագան, ու կարծիքով այդ ընկերությունը կարող է երկարաժամկետում լինել կենսունակ։ Ու հիմա մի փոքր բացատրեմ արդեն այդ բան անելով, նախ եւ առաջ ինձ թվում է, որ պետք է համապատասխանեցնել ընկերության արժեքները հասարակության կարիքներին, հա, քանի որ հենց մեր արժեքներն են ընկած մեր որոշումներ կայացնելու հիմքում։ Արժեք կրողը մարդիկ են, անդրադառնալով ձեր հարցին, ու այդ որոշումները մարդիկ են կայացնում, այդտեղ արդեն այդ կապը մարդու եւ ընկերության, այնուհետև արդեն ստեղծել այնպիսի մշակույթ կամ զարգացնել, որը որ խրախուսի այնպիսի որոշումների կայացում ընկերությունում, որոնք որ հաշվի առնեն հասարակության տարբեր ներկայացուցիչների շահերը, հա, ու դա կլինեն հենց ընկերության աշխատակիցները, հաճախորդները, կոնտրագենտները, բաժնետերերը, հասարակության ավելի լայն խավերը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հաշվի նստելով հասարակության խնդիրների հետ, կազմակերպությունը ինքը որպես բիզնես պիտի որոշի, որտեղ ինքը ուզում է ներդրում կատարել, ուղղելով իր որոշչապով հասույթը, իր շահույթը եւ մղելով իր կլիենտների եւ աշխատակիցների վարքագիծը։ Հիմա տեսեք, էլի գնացինք բարեգործության էլեմենտին, սոցիալական պատասխանատվության։ Դա էլ է կարևոր, բայց երբ որ ես ասում եմ մշակույթ, արժեքներ, հա, ու երբ որ ասում եմ որոշումներ կայացնել, հաշվի առնելով հասարակության կամ հենց հաճախորդների կարիքները նաև, այստեղ նույնիսկ երբ որ խոսքը գնում է մեր բոլոր որոշում, ոչ թե որպես իրան ծրագիր, հա, բարեգործական անում ենք, որը դա էլ ենք անում, բայց երբ որ մենք օրինակի համար նոր ծառայություն ենք ներդնում, մենք իրան այդ պրիզմավել ենք նայում, հա, այսինքն երբ որ մենք product ենք առաջարկում մեր հաճախորդին, մենք նայում ենք այն պրիզմայով, այդ product-ը իրան պետք է, թե չէ, այսինքն մենք չենք դնում, ու մենք շատ խիստ պահանջներ ունենք, թե մենք ինչպես ենք այդ հարցին անդրադառնում, հա, որ չստացվի, որ օրինակ մի մարդ, որին պետք չէր այսօր այդ վարկը վերցնել, հա, մենք այդ պես ասում ենք, վաճառեցինք այդ վարկը, մենք առաջարկում ենք product-ը, ու մենք շատ ունենք, այլեմ ասում, մշակված քաղաքականություն, թե մենք ոնց ենք եւ ընդհացակարգեր, ոնց ենք վստահ լինում, որ մարդը ստացել է այն ծառայությունը կամ ընտրել է այն product-ը, որը իրան իսկականից պետք է։ Լավագույնն է իր համար, այլ ոչ թե լավագույնն է միայն ձեզ համար։ Բանկի համար։ Ես դրա համար եմ ասում, դա շատ կարևոր է, ու դա կորպորատիվ սոցիալական պատասխանության մի տար է։ Դրա համար ես ուզեցա մի քիչ շատ ավելի լայն խոսան։ Բարեգործությունը մյուս տարն է։ Իհարկե մենք իրականացում ենք ծրագրեր,
որոնք որ ուղված են ինչ որ նպատակների։ Ունենք մի քանի հիմնականում 4 նպատակով ենք իրականացնում մեր ծրագրերը կամ ուղություններով ու հիմնականում բոլորը աշխատ կրթության, ֆինանսական գրագիտության, աշխատ որպեսի հնարավորություններ ստեղծենք մարդկանց աշխատատեղեր հասանելի դարձնենք իրենց համար։ Ծրագրեր են ֆինանսավորում, որոնք որ ուղված են զուտ կայուն տնտեսության զարգացմանը, հա, ու ծրագրերի մեծ մասը, որը որ մենք իրականացնում ենք շրջաններում, մարզերում, չնայած HSBC-ի բոլոր մասնաճյուղերը Երևանում են գտնվում, այն մտածելով, հա, այն հաշվի առնելով, որ կարծում ենք էլի այստեղ ավելի մեծ գաղափարախոսություն անցած, որ մեր երկրի ընդհանուր տնտեսական զարգացման համար կարևոր է Երևանի եւ մարզերի հնարավորինս համաչափ զարգացումը, այսինքն այդ դրա մասին ենք մտածում։ Հիմա էլի հետ գալով աշխատակիցներին, մեր ծրագրերը բոլոր որ իրականացնում ենք սոցիալական պատասխանատվության, դրա տարերից մեկը նաեւ խրախուսում ենք, որ մեր մարդիկ մասնակցեն ամեր կողմից իրականացող ծրագրերում, այսինքն կամավորությունն ենք խրախուսում։ Ինչպես կարելի է խրախուսել կամավորությունը Հայաստանում? Սեփական օրինակով առաջինը, հա, ու դա իրականության մեջ, օրինակ մենք երբ որ անում ենք ծրագիր ու միշտ, հա, ծրագրի տար, մենք ծրագրեր իրականացնում ենք հասարակական կազմակերպությունների միջոցով սովորաբար, որպես ծրագրի մի տար անպայման ասում ենք իրենց, որ մենք ուզում ենք ունենանք կամավորության տար ծրագրի մեջ։ Ինչը օրինակ նայած իհարկե ինչ ծրագիր է, ու կարա լինի օրինակ ֆինանսական գրագիտության վերաբերյալ, հա, եթե մարզում ինչ որ միտեղ իրականացնում ենք, կախված թե ինչ ծրագիր է, այդ տարը անպայման պարտադիր է մեր բոլոր ծրագրերում։ Ու հետո իհարկե բանկին ներսում հայտարարում ենք, որ այսպիսի ծրագիր է, կամավորության հնարավորություն կա, երբեք չենք ունեցել պակաս կամավորների, հա, լինում է ուղակի ուղակի չենք բոլորին կամավորել։ Ես ճիշտ եմ հասկանում ձեր բառերից, որ մարդկանց դրսևորելու իրենց ցանկությունը կամովի մասնակցելու որևէ դրական նախաձեռնությանը խանգարում է միայն այդ հնարավորության բացակայությունը, եթե դու տալիս ես հնարավորություն, ժամանակ եւ նույնիսկ խրախուսում ես ցանկացողների միջոցով։ Ուշադրություն ասեցիք ժամանակն էլ, որտեղ մենք նաև տալիս ենք մեր աշխատակիցներին, մենք մեր կարգերով, այսպես ասած, ունենք կամավորության օրեր։ Այսինքն ինքը գիտի, որ ինքը տարվա մեջ, ասենք, չգիտեմ, 2 օր, հա, արցակուրտ չի, ինքը կարող է ուղի կամավորությանը։ Այսինքն դու պետք է ստեղծես այդ պայմանները, 10 հնարավորությունը, ոնց ասեցի, ծրագրերում մեջ միշտ պարտադիր էլեմենտ է, դա, ու այդ բոլորը եթե կա, հնարավոր չի, որ չլինի պակաս կամավորների, որտեղ մարդիկ նաև անձնական բավարարվածություն են ստանում, հա, երբ որ մի լավ գործ են անում եւ իրենց, այսինքն իրենց կարիքներին ուղված է, դա միգուցե հոգեվոր աճի, հոգեբանական աճի, ինքնակայացման ճանապարհի մի խթաններից մեկն է։ Միանշանակ։ Ուզում հաջորդ հարցս տեսնել, բիզնես պլատֆորմները Հայաստանում շատ են, 340-ից ավել են։ ԱմՉամը դրանցից մեկն է եւ ամենամեծն ու կայացածը։ Ինա, ինչպես եք տեսնում ԱմՉամի դերը Հայաստանում բիզնեսների եւ այլ գործընկեր կառույցների մեջ սոցիալական պատասխանության գաղափարը տարածելու հարցում, եւ ոնց կարելի է տեղական բիզնեսների եւ միջազգային բիզնես կառույցների այդ շփումը եւ զարգացումը ավելի արդյունավետ իրականացնել։ Իրականում շատ կարեւորում է բիզնես պլատֆորմաների դերը այս հարցում, ու ինձ թվում է ԱմՉամի միջոցով փորձում ենք, հա, այդ խրախուսել։ Նա ինձ թվում է մի քանի ուղղությունով, նախ եւ առաջ իմ կարծիքով բիզնես ասոցիացիաները, ներառյալ ԱմՉամը, կարող է իր անդամների շրջանակում ուղղակի ակնկալիքներ, հա, ստեղծի, այսինքն այնպիսի անդամ մակցել կարող են, հա, բիզնեսներ, որոնք որ դրսևորում են պատասխանատու բարվելակեր։ Բնականա պետք է սահմանել, հա, թե դա ինչա իրանց նշանակում։
բայց ակնկալիքները ճիշտ պետք է դնել։ Մյուս կողմից ինձ թվում է բիզնես պլատֆորմը կարող է իր հավաքական ուժը, այսպես ասած, հա, օգտագործել ու շատ լավ գիտեք, որ մեր այս ամչամին դիմելիս ընկերությունները սովորաբար դիմում են լրացնում, մի քանի պատասխաններ տալիս մեր հարցերին ու նպատակների մասին, որ հարցում ենք, ինչու են ուզում դիմեն դառնանա մեր անդամը, կազմակերպությունների մեծ մասը պատասխանում է, որ կապեր ստեղծելը, հա, այսպես ասած, networking-ը, այսպես կազմակերպություն, այո, ու հենց ամչամը ու մյուս բիզնես պլատֆորմաները ինչքանով են կարևոր, որ կարողանում են հնարավորություն տալ տարբեր, շատ տարբեր ոլորտներում աշխատող ընկերությունների համագործակցել, առերես շփվել, ու ես հենց էլի մեր փորձից կարող եմ ասել, որ ամչամի կազմակերպած որոշ հանդիպումների ժամանակ հենց մենք ծանոթացել ենք որոշ հասարակական կազմակերպությունների հետ Էլի ամչամի անդամ եւ հետագա իրանց հետ իրականացել ենք ծրագրեր, այսինքն դա միանշանակ ուղղակի մենք պետք է երևի աշխատենք նրա վրա, որ այդ ուղղվածությամբ ավելի շատ նախաձեռնություններ անենք, կազմակերպենք ինչ որ սեմինարներ, հա, եւ մյուսը իհարկե հավաքական ուժը, որ ասում եմ օգտագործել, նաեւ որոշակի երևի օրենսդրական փոփոխություններ առաջ տանելու, նա որպեսի այդ պատասխանատու գործերակերպ միջուձևով հրախուսել։ Պետության դերը որտեղ է տեսնում, որպեսզի սոցիալական պատասխանատունը դառնա իրականում բարգագից, թե բիզնեսների համար, թե ոլորտային գործունեություն իրականացնող պետական եւ անհատական, ասենք, մակարդակում տարածում գտնելու համար։ Ինձ թվում է պետությունը առանցքային դեր կարող ունենալ։ Նախ իհարկե կուզեմ նաև ասել, որ իմ կարծիքով վերջին, հա, ասենք երևի 10-ամյակի ընթացքում շատ անհամեմ է իմ կարծիքով իրազեկումը կորպորատիվ սոցիալական պատասխանատվության իրականացող ծրագրերը, հա, աճել են։ Այսինքն ես եթե նայում եմ, չգիտեմ, 25 տարի առաջ, որ այն ծրագրերը, ոնց ես ասացի, մենք ինչ նպատակներ ունենք եւ ոնց ենք իրագործում մեր ծրագրերը, ասենք այն ժամանակ անհամեմատ քիչ էր ցանկությունը նման բաներ անելու, հիմա շատ կա ու իսկականից կազմակերպությունները հասկանում են դրա անհրաժեշտությունը ու ոչ թե դա հաճախ այնց անում են զուտ ինչ-որ գովազդի համար, այլ հասկանալու են, որ սկզբից ասեցի, որ երկարաժամկետում կայուն, հա, աճապավելու համար դա կարևոր տար է։ Հիմա պետության, դա ինձ մա կարևոր է, որ ֆիքսենք, որ ես իրոք տեսնում եմ բավականին լավ փոփոխություն վերջին տարիներին։ Հա, պետության ու դերի հետ կապված կարող են ինձ մա մի քանի ուղղություններով, առաջինը երևի թե հենց հրախուսելով ես խոսեցի, որ մենք կարող ենք որպես բիզնես պլատֆորմա միգուցե առաջարկենք որոշակի օրենսդրական փոփոխություններ, հենց պետության դերը կարա լինի, որպեսի որոշակի արտոնություններ սահմանի, օրինակ որոշ պատասխանատու այդ վարվելակերպի համար կարան լինեն, մենք կարող ենք մտածենք, բայց կարող են լինել հարկային արտոնություններ, հա, ամեն դեպքում խրախուսել նման գործնությունը, այնուհետև դրամադրել երևի ֆինանսավորում կայուն զարգացման ծրագրերի համար, եւ երրորդը ինչու՞ չէ, անձնական փորձով միգուցե իրականացնել որոշակի ծրագրեր, եւ էլի կարող եմ օրինակներ բերել, ինչպեսին է օրինակ կանաչ բոնդերի թողարկում պարտատոմսերի, կամ զուտ զրոյական տնտեսությանը, հա, էլի ուղված որոշակի ծրագրերի իրականացում, իրազեկման բարձրացում, այսինքն նաեւ իրենք իրենց անձնական գործողություններով նպաստեն կոորպորատիվ պատասխանատվության հրախուսման։ Շնորհակալություն, եւ վերջի եզրափակող հարցը, սոցիալական պատասխանատվությունը ինքը կարևորագույն թեմաներից մեկն է, եւ Ամերիկա Առևտրի Պալատը իհարկե հանձնարարը պիտի լինի նմանատիպ ծրագրերը Հայաստանում ավելի շատ դարձնելու տեսանելի,
Ինչ է կարծում, որն է լավագույն ձևը կրթելու մեր իրազեկելու բիզնեսներին նմանատիպ գործնության մասին։ Էլի ինձ թվում է, որ անկեղծ ասեմ, սեփական փորձով հիմա իրազեկելու էլի է չէսպիսի, որտեղ իրոք մենք շատ բան ենք ասելու այստեղ։ Այստեղ ես ունեմ օրինակ, մեր ամեն տարի թողարկում ենք մեր այսպես կոչված community report, հա, որը որ նաև դնում ենք մեր կայքում, որտեղ որ շատ հակիրճ ներկայացնում ենք մեր բոլոր ծրագրերը իրականացվող, սա էլ է իրազեկման մի ձև, հա, ու մենք սովորաբար նաև մեր մասնաճյուղերում իրանց ունենք, այսինքն մարդիկ, որ տեսնում են, թե ինչ փոփոխություն մենք կարող ենք մտցնել մարդկանց կյանքում, ու ես գիտեմ, օրինակ նույն Էկան, հա, իրենք ընկերություններ, Coca-Cola-ն օրինակ տարեկան անում է իր զեկույցը, հա, որը շատ հետաքրքիր է, թե էլի կորպորատիվ սոցիալական պատասխանության ոլորտում, այսինքն նախ եւ առաջ ինձ թվում է դա հենց ի սեփական փորձով, դուք սկզբում եք ասեցիք, որ HSBC-ին բավականին ստանդարտներ է ինչ որ սահմանել, ու մյուսները նա եղել է, որ ձգտում են այդ ստանդարտները պահելու կամ հասնելու, ու այդ պարագայում դրա համար եմ իսկ կարևորում այդ սեփական, այսինքն հաջողությունների պատմությունները կամ արված գործը ավելի տեսանելի դարձնելու մենք խնդիր պիտի ունենանք։ Այո, ինձ թվում է, այո։ Ու որ դա չընկալվի, որ դա արվում է գովազդի համար, հա, այլ էդ էլ է, ինձ թվում է դա էլ է կարևոր, որովհետև չեմ կարծում, որ ճիշտ է գովազդել առած այդ գործը, ու շատ լավ է նաև միգուցե ներգրավել հենց շահառուներին, կամ ոնց ասեցի, օրինակ մենք իրականացնում ենք հասարակական կազմակերպությունների միջոցով, հենց այդ հասարակական կազմակերպությունները, որը որ շահառու է ծրագրի, ավելի ճիշտ է իրենք խոսեն իրենց արդյունքներից որպես ձեր գործընկերներ։ Հաշվետվողականությունը շատ կարևոր է, սեփական փորձի փոխանակումը, մենք կարող ենք նաև ինչ որ երևի սեմինարներ ավելի ակտիվացնել այդ առումով մեր աշխատանքը ամչամում, որ շնորհակալություն, Իրինա, շատ հետաքրքիր էր զրույցը, եւ ձեզ լավ օր եմ մաղթում։ Շատ շնորհակալ եմ։